Վերջին շրջանում կատարվող կադրային փոփոխությունները եւ ըստ ձեզ սա կլինի միայն ուժային կառույցներում, թե տնտեսական դաշտում եւս փոփոխություններ հնարավոր է։ Նախ ուզում եմ ասել, որ երեք վարչապետի աշխատակազմի ղեկավարը հանդես է եկել հայտարարությամբ մամուլով, որտեղ ըստ էության ներկայացրել է, թե ինչ պաշտոնակությունների այս ամբողջ պատմությունը, եւ կարծում եմ, որ նորմալ իրավիճակ է, երբ որ գործատուն իր աշխատակցի աշխատանքից գոհ չի լինում եւ որոշում են բաժանվել, այսինքն որոշվում է, որ պետք է չաշխատի այդ կոնկրետ պաշտոնում։ Եթե գոչ են, ինչ խորտ է տալու այն վատ աշխատողը, կբացատրեք։ Ներողություն եմ խնդրում, ընդհանրապես աշխատանքի տարբեր ուղղություններ եւ տարբեր պատասխանատվություններ կան, եւ այդ առումով չի ուզենամ մեկնաբանել, այսինքն դրանք տարբեր աշխատանքներ են։ Մի մարդը միտեղ լավ է աշխատում, մյուս տեղում այդքան էլ լավ չի աշխատում, եւ մեզանից յուրաքանչյուր այդպիսի այսինքն հատկություններ ունի։ Որովե մեկին կարելի է որևէ տեղ նշանակել եւ նա արդյունավետ աշխատի, եւ մեկ այլ տեղ այդքան էլ արդյունավետ չաշխատի։ Կարծում եմ, որ դա նորմալ է։ Դժգոհության որն է եղել, որ հարցերի հետ կապված են եղել։ Չգիտեմ։ Ինչ է կարծում պարոն Վանեցյանի։ Ոչ, չի քննարկվում։ Պարոն Վանեցյանի հրաժարականից հետո հետևած իր հայտարարությունը, դա քաղաքական էր թե ոչ, որովհետև երբ որ մենք կարդում ենք, ինքը քաղաքական տեսք ունի, նշանակություն ունի, բայց պարոն Վանեցյան ասաց, որ դա քաղաքական չէ։ Ձեր գնահատմամբ ունի քաղաքական հենք թե ոչ։ Եվ դա քննադատություն որպես, հա, այս կառավարության այսպես իշխանությունը համաձայնում է։ Կարծում եմ, որ մեկնաբանությունների համար պետք է դիմեք պարոն Վանեցյանին։ Չէ, ձեր ընկալմամբ, հա, դա քաղաքական հայտարարություն է թե ոչ։ Տեսեք, անդրադարձ եղել է այդ հայտարարությանը, եւ ես չեմ ուզենալ նոր եւս մեկ անգամ մեկնաբանել։ Կարծում եմ, որ պետք է հայտարարությունը անողին իր հայտարարության մեկնաբանության մասին հարցեր տակ։ Աննախարաշ, այս պաշտոնանկությունները կամ հրաժարականները համընկան, հա, նախաձեռնության հետ, որ ուժային կառույցները հետ այս ղեկավարները դառնան քաղաքական, այսպես պաշտոն, եւ մենք այսօր ականատես եղանք, որ ժամանակավոր պաշտոնակատարներ նշանակեցին, կա որոշում կուսակցությունում, ես ձեզ հարց ուղղում որպես կուսակցության ներկայացուցիչ, որպեսի քաղաքական պաշտոններ, քաղաքական այսպես նշանակումներ արվեն, եւ ինչ թեկնածությունների շուրջը խոսակցությունները գնում։ Ուրեմն նախաձեռնությունը բերվել է ազգային ժողով, ինչպես գիտեք, քննարկման փուլում է, եւ դեռևս չի եկել կառավարություն քննարկման, այդպիսի քննարկում նաեւ տեղի չի ունեցել դեռևս կուսակցությունում, այդպիսի քննարկում լինելուն պես կարծում եմ տեղյակ կպահվի թե հանրությանը, թե լրատվամիջոցները։ Իսկ դուք ինչպես եք կարծում, պետք է լինի քաղաքական այդ պաշտոնները թե ոչ։ Ուրեմն դրա մասին բազմիցս խոսվել է, կարծում եմ, որ վարչապետը բավարար մեկնաբանություններ տվել։ Ձեր կարծիքը, ասեք, էլի վարչապետին է չենք հարցում, ձերը։ Իմ կարծիքով երկու մոդելներ կարող են աշխատել, պետք է ըստ առաջնահերթության նայել։ Այս ամենը չի թույլատրում իշխանության դիրքերը, իշխող ուժի, եւ ինչը կատարվում ընդհանուր առմամբ ներսում։ Տեսեք, կադրային փոփոխությունները ըստ էության արվում են, պետք է նայել, ուրեմն որոշումների ընդունման տրամաբանությանը, արվում են աշխատանքային կարգով, եւ կարծում եմ, որ այս կոնկրետ դրությունից իշխանությունը դուրս է եկել ուժեղացած։ Եվ դրա մասին վկայում նաև հարության արձագանք։ ԱԱՊԵՏ-ի եւ ոստիկանապետին հերացնելու ժեղացնում է իշխանության, այսինքն նրանք չի փոխանցում պատասխանեցի ձեր հարցին։ Այլ նախարարությունների, այլ նախարարների հրաժարականների մասին եմ ամբողջ գրում, այս մասով կառավարության նիստից հետո որևէ խոսակցություն եղել է տեղյակ երկրից։ Չեմ կարող մեկնաբանել այդ հարցերը։ Եղել է, այսինքն ինչի մասին։ Նախարարների հրաժարականը։ Ոչ, չի եղել։ Չէ, այդպիսի քննարկումներ չկան։ Այդպիսի քննարկում տեղի չունեցել։ Ձեզնից գոհ է։ Հուսով եմ։